Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի հրավերով Հայաստանում է Սլովենիայի ազգային ժողովի նախագահ Ուրշկա Կլակոչար Զուպանչիչիի գլխավորած պատվիրակությունը։ Նախ տեղի է ունեցել խորհրդարանների ղեկավարների առանձնազրույցը, որից հետո Սլովենիայի ազգային ժողովի նախագահը գրառում է կատարել ազգային ժողովի հուշամատյանում։ Այնուհետև կայացել է ընդլայնված կազմով հանդիպումը։ Հայաստանի ազգային ժողովի նախագահը կարևորել է խորհրդարանական դիվանագիտության դերը միջպետական հարաբերությունների համատեքստում, բարձր գնահատելով երկու երկրների օրենսդիր մարմինների բարեկամական խմբերի միջև արդյունավետ կապերը։ Կողմերը քննարկել են նաև տարածաշրջանային անվտանգությանն առնչվող հարցեր։ Ողջունում ենք Սլովենիայի խորհրդարանի ընդունած հրատապ բանաձևը Լեռնային Ղարաբաղում շրջափակման հումանիտար հետևանքների, ինչպես նաև սկզբունքային դիրքորոշումները Լեռնային Ղարաբաղի հակամարտության և Հայաստանի նկատմամբ ադրբեջանական ագրեսիայի վերաբերյալ, նշել է Ալեն Սիմոնյանը։ Սլովենացի գործընկերը լսելով հետ պատերազմյան իրավիճակին վերաբերող մանրամասները ընդգծել է, որ իրենց երկրում հետևում են ադրբեջանական ագրեսիայի հետևանքով Հայաստանի տարածքում առաջացած իրադրությանը և ծանոթ են Լաչինի Միջանցքի ճգնաժամին։ Նրա խոսքով սլովենացիների համար խաղաղությունը կարևոր և կենսական արժեք է, իսկ ադրբեջանական ագրեսիան մտահոգիչ ու դատապարտելի է, ինչը խանգարում է կառուցողական երկխոսությանը։ Ընդլայնված կազմով հանդիպումից հետո սլովենացի գործընկերները ազգային ժողովի նախագահի և Հայաստան-Սլովենիա բարեկամական խմբի ուղեկցությամբ ծանոթացել են ազգային ժողովի շենքին, եղել նիստերի դահլիճում, որտեղ հանդիպել են Սլովենիայի կառավարության ծրագրով 2022 թվականի հոկտեմբերին իրենց երկիր մեկնած Արցախցի մի խումբ երեխաների հետ։ Երեխաների հետ հանդիպմանը հաջորդել է խորհրդանշական ծառատունկը ազգային ժողովի Բաքում։ Ալեն Սիմոնյանի հետ հանդիպումը ամփոփվել է մամուլի համար հայտարարությամբ։ Երկու երկրների խորհրդարանների ղեկավարները ներկայացրել են հանդիպման արդյունքները, խոսել հետագա անելիքների մասին։ Սլովենիայի ազգային ժողովի նախագահին ընդունել են նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանը և հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը։ Պաշտոնական այցի շրջանակում սլովենացի հյուրերը եղել են նաև հայոց ցեղասպանության զոհերի հուշամալիրում, որտեղ ծաղկեպսակ և ծաղիկներ են դրել զոհերի հիշատակը հավերժացնող անմար կրակի մոտ։